Որքան մոտենում է Իրանի միջուկային ծրագրի շուրջ պայմանավորվածությունների ձեռքբերման վերջնաժամկետը, այդքան բարձր են հնչում դրա հակառակորդների ձայները։ Անհանգստացողների թվում են ինչպես Իսրայելը, այդպես էլ տարածաշրջանի այլ պետությունները, որոնք ցանկանում են համոզված լինել, որ Իրանն իրոք զերծ կմնա միջուկային զենքի մշակման գաղափարից։ Իսրայելի նախագահ Ռևեն Ռիվլինը հայտարարում է, թե Իրանն ահաբեկում է Իսրայելին, պատրաստվելով Իսրայելի դեմ 100,000 հրթիռ ուղել։ Նրանք պատրաստ են մեզ հրթիռակոծել։ Իսրայելում աշխատանքային այցով է գտնվում ԱՄՆ-ի միացյալ շտաբերի պետ գեներալ Մարտին Դեմպսին, ով փորձում է ցրել կողմերի անհանգստությունները։ Գեներալի խոսքով Վաշինգտոնում պարզ գիտակցում են տարածաշրջանում առկա բոլոր վտանգները և պատրաստ են աշխատել դրանց նվազեցման ուղղությամբ։ Իրանի միջուկային ծրագիրն, ինչպես նաև Թեհրանի կողմից բալիստիկ հրթիռների արտադրման հարցը, քննարկվել են նաև Միացյալ Նահանգների կոնգրեսում անցած լսումների ընթացքում։ Լսումներին հրավիրված ռազմավարական և միջազգային հետազոտությունների կենտրոնի անվանի CSIS-ի ռազմավարության ղեկավար դոկտոր Էնթոնի Կորդմանն առաջարկեց խնդիրը դիտարկել Թեհրանի տեսանկյունից։ Ես խորհուրդ կտամ չափից դուրս չկենտրոնանալ Իրանի վրա։ Լսումների մեկ այլ մասնակից Միացյալ Նահանգների պաշտպանության հետախուզության գործակալության նախկին ղեկավար գեներալ Մայքլ Ֆլինը նշել է, որ ԱՄՆ-ն պետք է շարունակի առաջնային դեր խաղալ տարածաշրջանում, հակառակ դեպքում դրա տեղը կգրավեն այլ խաղացողներ։ Միացյալ Նահանգները պետք է ավելի ակտիվ դեր խաղա տարածաշրջանում, փորձելով միջուկային մրցավազքը ուղղել քաղաքացիական ոլորտ և զերծ պահել այն ռազմական ուղով։ Այս պիսով գեներալի խոսքով Միացյալ Նահանգները պետք է թույլ տա քաղաքացիական էներգետիկ ոլորտի միջուկային ծրագրերը միևնույն ժամանակ պատնեշ դնելով ցանկացած տեսակի ռազմական միջուկային ծրագրերի առջև եւ աշխարհը զերծ պահելով միջուկային վտանգից։ Արմանդ Արջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։